Բարև սիրելի դպրոցականներ, սիրելի ծնողներ, որոշել եմ տնային աշխատանքալիքում մտցնել մի փոքր նորություն, որոշակի փոփոխություն, որը կապված կլինի այլ առարկաների հետ։ Եթե ունեք առաջարկներ, եթե ցանկանում եք անգլերեն դասերից բացի տնային աշխատանքալիքում տեսնել նաև այլ առարկաների դասերի պատրաստումը, խնդրում եմ կոմենտներում նշել։ Իսկ այսօր ինչ եմ առաջարկում։ Առաջարկում եմ միասին սովորենք գրել շարադրություն։ Ընդհանրապես շատ հեշտ է նստել եւ շարադրել միտքը ամբողջությամբ, եթե դուք արդեն տիրապետում եք բոլոր կանոններին։ Բայց եթե սկսնակ եք, եթե սովորում եք ցածր դասարաններում եւ առաջին անգամ պետք է գրեք շարադրություն, ապա առաջարկում եմ հետեւել այս պարզ կանոններին։ Շարադրություն գրելու համար առաջին քայլը, որ պետք է անեք, պետք է ունենաք վերնագիր։ Այսօրվա մեր շարադրության վերնագիրը կընտրենք աշուն։ Ինչու աշուն? Որովհետև դպրոցում մեզ հաճախ են հանձնարարում տարվա տարբեր եղանակներին նվիրված շարադրություններ գրել։ Շարադրության առաջին քայլը, որ պետք է անենք, պետք է ունենանք պլան, ծրագիր, թե ինչի մասին ենք գրելու։ Օրինակ, աշուն վերնագրով շարադրության մեջ մենք կարող ենք ունենալ հետևյալ պլանը։ Առաջին կետը. Նկարագրում ենք աշունը։ Աշնան նկարագրություն։ Երկրորդ կետը, որ կարող ենք ունենալ, կարող ենք նկարագրել մեր տարածքին, մեր բնակության վայրին մոտ գտնվող որևէ տեսարան, բնության հատված, որը շատ գեղեցիկ է աշնանը։ Օրինակ, անտառ, գետ կամ պարզապես մեր քաղաքը։ Եթե ապրում եք գյուղում, կարող եք գրել նաև մեր գյուղը։ Երրորդ կետը, պետք է պատճառաբանենք, թե ինչու ենք սիրում աշունը, եթե շարադրության մեջ գրում ենք աշունը։ Եթե չենք սիրում, նշում ենք, թե ինչու չենք սիրում։ Այս շարադրության մեջ առաջարկում եմ գրել, ինչու եմ սիրում աշունը։ Երրորդ դասարանի շարադրության համար կարծում եմ այս պլանը բավարար է։ Այժմ սկսում ենք գրել։ Սկսում ենք աշնան նկարագրությունից։ Աշունը տարվա ամենագեղեցիկ եղանակն է։ Այն գալիս է սեպտեմբերից և զարդարում է բակերն ու փողոցները։ Ծառերը ծածկվում են բազմերանգ գույներով, տերևները դեղնում և կարմրում են, ծառերը կամաց-կամաց մերկանում են։ Աշնանը եղանակը մի փոքր ցրտում է, սկսվում են անձրևներ։ Այժմ եկեք անցնենք մեր շարադրության երկրորդ կետին։ Նկարագրենք անտառ, գետ կամ որևէ բնության հատված, օրինակ մեր քաղաքը կամ մեր գյուղը։ Աշնանը մեր քաղաքը դառնում է գույնս գույն։ Բակերում գտնվող բոլոր ծառերը հագնում են բազմերանգ զգեստներ։ Մեր քաղաքի միջով անցնող գետը ուրախ կարկաչում է և իր հետ բերում բազմաթիվ տերևներ։ Հաճախ, երբ զբոսնում ենք քաղաքի փողոցներով, հանդիպում ենք դեպի ափ նետված մրգերի, որոնք ինչ որտեղ թափվել են գետը և հասել մեզ։ Գետի ափին տնկված կեչիներն ու մյուս ծառերը ներկվում են դեղին և կարմիր գույներով։ Աշնանային այս ներկապնակը դուր կգար յուրաքանչյուր նկարչի։ Իսկ երրորդ կետում գրում ենք, թե ինչու ենք սիրում աշունը։ Սիրում եմ աշունը, որովհետև այն լի է գեղեցիկ գույներով, հորդառատ անձրևներով, դեռ տաք, բայց երբեմն սառնաշունչ օրերով։ Աշնանն զգում եմ և ամռան, և մոտալուտ ձմռան շունչը։ Չեմ ուզում, որ աշունը արագ ավարտվի։ Դեռ ուզում եմ պահել ամռան շնչից մի կտոր։ Երրորդ դասարան սու համար այսքանը բավարար է։ Սակայն, եթե դուք ուզում եք շարունակել շարադրությունը ավելի ընդարձակ գրել, ավելի գեղեցիկ համեմատություններ կատարել, փոխաբերական բառեր օգտագործել, ապա առաջարկում եմ ձեզ արդեն իսկ ունեցած մի փոքր գրված շարադրության վրա ավելացնել համեմատություններ, փոխաբերություններ։ Ինչպես ենք կատարում այս ամենը։ Կարդում ենք նախադասությունը և փորձում ենք այն ընդարձակել։ Եկեք դպրոցական ծրագրից հիշենք,
թե ինչպես ենք ընդարձակում պարս համառոտ նախադասությունը։ Ինչպես գիտենք, պարս համառոտ նախադասությունը բաղկացած է միայն ենթակայից և ստորոգյալից։ Տվյալ դեպքում աշունը տարվա ամենագեղեցիկ եղանակն է, պարս ընդարձակ նախադասությունը։ Պարս համառոտը կլիներ, աշունը եղանակ է։ Տարվա ամենագեղեցիկ եղանակն է, արդեն իսկ ավելացված ընդարձակված տարբերակն է։ Մենք կարող ենք ավելի ընդարձակել նախադասությունը, եթե դրա կարիքը կա, եթե դրանով մեր տեքստը չի փոխվի, չի տգեղանա, չի կրկնվի բառերը։ Եվ այսպես, աշունը տարվա ամենագեղեցիկ եղանակն է, նախադասությունը ինձ համար ավարտուն միտք է արտահայտում։ Անցնում ենք հաջորդ նախադասությանը։ Այն գալիս է սեպտեմբերից և զարդարում է բակերն ու փողոցները։ Այս նախադասությունը կարող ենք ավելի ընդարձակել։ Այն գալիս է տաք ու արևոտ սեպտեմբերից։ Ես կփորձեմ կարմիր գույնով ընդգծել ավելացված բառերը, որպեսի հետագայում, երբ համեմատենք առաջին և երկրորդ տեքստերը, տեսնենք տարբերությունները։ Այն գալիս է տաք ու արևոտ սեպտեմբերից և զարդարում է բակերն ու փողոցները։ Մենք այս դեպքում լրացրեցինք սեպտեմբեր ամիսին, այսինքն փորձեցինք նրա համար գտնել որոշիչ, նկարագրել, բնութագրել նրան։ Երրորդ դասարանցիների համար տաք ու արևոտ բառերը հատկանիշներ են, քանի որ նրանք հատկանիշ տերմինով են ծանոթացել ածական անունին։ Եվ այսպես, կփորձենք գտնել լրացումներ ոչ միայն ենթակայի և ստորոգյալի, այլ նույնիսկ լրացումների համար։ Եվ զարդարում է բակերն ու փողոցները։ Տվյալ դեպքում ենթական մնում է նույնը, այն դերանունը։ Եվ շարունակում ենք, զարդարում է, կարող ենք ավելացնել մեր քաղաքի բակերն ու փողոցները։ Իհարկե չեմ կարող վստահ ասել, որ մեր կատարած բոլոր ավելացումները, բոլոր լրացումները կգեղեցկացնեն տեքստը, պետք է մենք նայենք մեր տեքստի բովանդակությանը, թե արդյոք կարիք կա լրացնելու։ Պարզապես ես փորձում եմ բոլոր հնարավոր տեղերում կատարել լրացումներ, որպեսզի դուք տեսնեք, թե ինչպես է հարստանում տեքստը։ Ծառերը ծածկվում են բազմերանգ գույներով, տերևները դեղնում և կարմրում են։ Ծառերից առաջ կարող ենք օգտագործել մի փոքրիկ արտահայտություն. Մեր բակում գտնվող ծառերը կամ մեր քաղաքում գտնվող ծառերը, մոտակա անտառում գտնվող ծառերը. Եկեք այս դեպքում օգտագործենք մեր բակում գտնվող ծառերը արտահայտությունը, կամ դրա փոխարեն կարող ենք նույնիսկ գրել բոլոր ծառերը, տերևները դեղնում և կարմրում են։ Ծառերը կամաց-կամաց մերկանում են։ Ուզում եմ այստեղ մի փոքր ուղում կատարել, քանի որ երկու նախադասություններում կրկնվում է ծառերը բառը, հետևաբար առաջարկում եմ ջնջել դրանցից մեկը, որպեսի տեքստը ավելի գեղեցիկ լինի, և դրա փոխարեն պարզապես դնել ստորակետ։ Օրինակ, բոլոր ծառերը ծածկվում են բազմերանգ գույներով, տերևները դեղնում և կարմրում են, աշնանը եղանակը մի փոքր ցրտում է։ Այս նախադասության մեջ ավելացնելու ոչինչ չունենք, սկսվում են անձրևներ։ Կարող ենք լրացնել անձրևներ ենթակային։ Սկսվում են հորդառատ անձրևներ։ Շարունակում ենք, աշնանը մեր քաղաքը դառնում է գույնս գույն։ Այս նախադասությունը լրացնելու կարիք չունի։ Բակերում գտնվող բոլոր ծառերը հագնում են բազմերանգ զգեստներ։ Մտային առումով մենք կարող ենք մի փոքր ավելի գեղեցիկ լրացնել այս նախադասությունը, կատարել համեմատություններ։ Օրինակ, թվում է, թե թատրոնը մուտք է գործել մեր քաղաք։ Միտքը ավելի պարզեցնելու և ավելի հասկանալի դարձնելու համար կարող ենք կատարել ևս մեկ լրացնող նախադասությունը։ Օրինակ, բոլոր դերասանները պատրաստվում են դիմակահանդեսին և փորձում են մրցել իրենց գեղեցիկ հագուստներով։ ԵՒս մեկ համեմատություն կարող ենք կատարել, այս անգամ կփորձենք աշունը համեմատել նկարչության հետ, թվում է, թե այս ամենը մի վարպետ նկարչի ձեռքի աշխատանք է։ Մեր քաղաքի միջով անցնող գետը ուրախ կարկաչում է և իր հետ բերում բազմաթիվ տերևներ։ Այստեղ ես կավելացնեի ևս մեկ նախադասություն, այդ տերևներից յուրաքանչյուրը իր հետ բերում է մի նոր պատմություն։ Հաճախ, երբ զբոսնում ենք քաղաքի փողոցներով, հանդիպում ենք դեպի ափ նետված մրգերի, որոնք ինչ-որ տեղ թափվել են գետը և հասել մեզ։ Գետի ափին տնկված կեչիներն ու մյուս ծառերը ներկվում են դեղին և կարմիր գույներով։ Աշնանային այս ներկապնակը դուր կգար յուրաքանչյուր նկարչին։ Մինչև այս նախադասությունը ես կարաչարկեմ ավելացնել ևս մեկը։ Ծառուղին դառնում է
հեքիաթային։ Սիրում եմ Աշունը, որովհետև այն լի է գեղեցիկ գույներով, հորդարատ անձրևներով, դեռ տաք, բայց երբեմն սառնաշունչ օրերով։ Աշնանը զգում եմ և ամռան, և մոտալուտ ձմռան շունչը։ Կարող ենք լրացնել ամառ բառին և ձմեռ բառին։ Աշնանը զգում եմ արևոտ ամռան և արևոտ ամռան և մոտալուտ ձմռան շունչը։ Չեմ ուզում, որ Աշունը արագ ավարտվի։ Դեռ ուզում եմ պահել ամռան շնչից մի կտոր։ Իհարկե, 3-4 դասարանցու համար այս շարադրությունը բավականին լավ է ու բավականին ընդարձակ։ Բայց եթե դուք սովորում եք ավելի բարձր դասարաններում և ձեր առջև նպատակ ունեք գրել ավելի ընդարձակ շարադրություն, ապա կարող եք ավելացնել մի փոքրիկ պատմություն Աշնան մասին։ Պատմեք ձեր անցած օրերից, ձեր ունեցած գեղեցիկ պահերից մի հատված։ Կարող եք նաև ստեղծագործել և շարադրության փոխարեն գրել որևէ փոքրիկ պատմվածք, որը կնկարագրի Աշունը, Աշնանը տեղի ունեցած որևէ դեպք։ Շարադրություն գրելիս դուք ազատ եք, ունեք ստեղծագործելու լայն հնարավորություն։ Եվ հավատացնում եմ ձեզ, եթե դուք շարադրության մեջ օգտագործեք փոխաբերություններ, օգտագործեք հարուստ մակտիրներ, հարուստ որոշիչներ, ապա ձեր ուսուցիչներն անպայման կգնահատեն ձեզ։ Եղեք ավելի համարձակ, փորձեք ձեր մտքերն արտահայտել բազմապիսի բառերով։ Օգտվեք հայոց լեզվի ընձեռած հնարավորությունից։ Մենք ունենք գեղեցիկ, հարուստ լեզու, որը մեզ թույլ է տալիս ստեղծագործել և խոսել ամեն ինչի մասին։ Շատ կուզեի կոմենտներում տեսնել, թե ինչ շարադրություն կգրեիք դուք Աշուն վերնագրով։ Խոստանում եմ կարդալ բոլորը։ Խնդրում եմ կոմենտներում նշել, թե որ առարկաները կցանկանայիք սովորել ինձ հետ միասին։ Եվ մի մոռացեք հավանել էջը, գրանցվել մեր ալիքին, բաժանորդագրվել, այդպիսով դուք ամեն անգամ կստանաք նոր դասերը։ Սպասում եմ նոր ու հետաքրքիր առաջարկներին։